Կարծում եմ, խրախուսելը կազմակերպություն, նման կազմակերպություն ուղղակի անընդունելի է։ Այն պարագայում ես ուղղակի ընդգծել եմ, որ քանի դեռ Ռուսաստանը Հայաստանի անկախության դեմ ուղղված քաղաքականություն է իրականացնում, Հայաստանի շահերի դեմ ուղղված քաղաքականություն է իրականացնում, նմանատիպ, եւ ես իմ համար կապ չունի ազգությամբ ռուս է, թե ուղղակի սպասարկում են ռուսի շահերը, հա, Կիսելովյան, ես բոլորին ասում եմ Կիսելովյան կազմակերպություններ, եւ նրանց ուղղակիորեն չպետք է որևիցե ձևով խրախուսել։ Դա խրախուսանք է անում։ Ինչի համար։ Իմ գործընկերը հարցրեց, թե հայտնի չի, ինչ ենք տալիս, ես ասում եմ ավելի լավ, որ հայտնի չի։ Ընդհանրապես նման հայ-ռուսական այս կապերը սպասարկող, իմ կարծիքով ռուսական շահերը սպասարկող կազմակերպություններին որևիցե ձևով արտոնություններ պետք է չտրվի։ Ըստ ձեզ, փաստորեն Երևանի քաղաքապետարանն էլ է սպասարկում ռուսական շահը, քանի որ կողմ է քվեարկել նախագծին։ Ես կարծում եմ, որ այս հարցը Երևանի քաղաքապետարանից ավելի բարձր մակարդակներում է լուծվում, հա։ Որոշվում է, որ պետք է ավելի բարձր մակարդակում որոշվում է, որ պետք է տան ու տալիս են։ Կամ եթե անգամ տենց է, չգիտեմ իրենք ինչ մոտիվացիայով են անում։ Իմ համար դա չի էականը։ Էականը նա է, որ ուղղակի դա տվեցինք ու շատ վատ էր։ Քաղաքապետարանը տվեց, ավագանին տվեց նման արտոնություն անհատույց օգտագործման, ու դա շատ վատ է։